1990-ական թվականների սկզբին գործերով Կիևում էի։ Կյանքը արդեն բավականին վատացել էր։ Մարդիկ հանում փողոցներում իրենց ապրանքներն էին վաճառում։ Մի փողոցով անցնելուց տեսա, որ մի կին իր անձնական գրադարանն է հանել շարել փողոցում։ Բավականին հարուստ գրականություն էր։ Մոտեցա, սկսեցի նայել։ Կինը հարցրեց. «Ձեզ ի՞նչ է պետք»։ Ասի՝ ես կնայեմ, կասեմ։ Քիչ անց նորից հարցրեց. «Ձեզ ի՞նչ է պետք»։ Այս անգամ պատասխանեցի, ասեցի՝ Ավետարանն ըստ Դոն Կիխոտի։ Կինը դեմքը խոժոռեց, կողքը դրված էր նրա ձեռնափայտը։ Ձեռքը գցեց ձեռնափայտին, ապա թափահարելով ասեց. «Հեռացիր, քանի դեռ ուշ չի»։ Ես դանդաղ հեռացա, բայց ես կնոջը ոչ ուզում էի ծաղրել, ոչ նեղացնել, ոչ էլ նրա, հավանաբար, հավատացյալի զգացմունքների հետ խաղալ։ Ավետարանն ըստ Դոն Կիխոտի իսպանացի գրող Միգել դե Ունամունոյի բավականին նշանավոր գիրքն էր, որը ռուսերեն լույս տեսել էր, իսկ հայերեն մինչև այժմ, ինչքան գիտեմ, չկա։